ասում քաղաքացին, ես ավել ասում եմ, որ դու մենակ ինձ չի Որտեղ պիտի պատասխանա, եթե ոչ, ես համարում եմ, որ այս ամբողջ համակարգը հանցագործների համակարգ է։ Սա վերջն է, սա վերջն է, այսքան լռություն, անապատում լինեն երևի գազանները մեզ պատասխան տված կնեին, այս երկրի մեջ պատասխան տվող չկա, ուրախ ու երջանի պատասխանների եմ մնում։ Ինչի համար են գնում այդ ընտրությունների, իրանց իշխանությունը վերականգնելու համար, որպեսզի նորից իրանք միլիարդների վրա նոր միլիարդներ ավելացնեն, նորից այս արյան վրա նոր արյուններ թափեն ու նոր միլիարդներ, երկիրը դատարկվում է, դատարկվում է, մտեք շենքերը տեսեք, ամեն մի մուտքը քանի բնակի դուռ է փակ ու հավիտյանս է փակվում, մարդիկ նույնիսկ քարտեր չեն համարում, իրանց տները վաճառեն նոր տները, թողել են մաղթի քմայիկին կամ բանալին տվել են արևանին բնակները։ Ում համար են դատարկում ես երկինը, ում համար են դատարկում, իվերջո իրենց աշխատողն են, այդ չեն, այս երկրում աշխատող ձեր այդ չի, այդ գումարները ում վրա են աշխատելու։ Ես մարդկանց ընդունիր, իրանց բողոքը լսի վարճապետը։